Ողջույն, եթերում ABC լուրերի ժամը 12-ի թողարկումն է, ես Գառին Թուաֆյանն եմ և հիմա կներկայացնեմ օրվա ընթացիկ զարգացումները Հայաստանից և աշխարհից։ Փաշինյանի հետ հանդիպած 10 հոգևորականները հավաք են հրավիրել Մայրաթոռում, ինչ են պահանջում եպիսկոպոսները։ Զերծ մնալ սադրիչ գործողություններից ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել։ Սամվել Շահրամանյանին կանչել են հարցաքննության, ինչ են ուզում պարզել Արցախի 5-րդ նախագահից։ Ես պատահականություն չեմ համարում հենց այսօրով Արցախի հանրապետության նախագահին հարցաքննության հրավիրելը։ Ես պատահականություն չեմ համարում դեկտեմբերի 11-ին Արցախի հանրապետության ներկայացությունում տեղի ունեցած այդ քաղաքական գործընթացը։ Խաղաղության իրական կողմը կամ 15 օրում 24 հակահայկական նյութ լրատվամիջոցներում, ինչ օրակարգ է առաջ քաշում Բաքուն։ Այսօր Մայրաթոռում հրավիրված հավաքին ընդառաջ ներքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, հորդորելով զերծ մնալ սադրիչ գործողություններից։ Ըստ գերատեսչության հայ առաքելական եկեղեցու Արագածոտնի թեմի հայտարարությունից հետո որոշ քաղաքացիներ և սոցցանցերի օգտատերեր սադրիչ և վիճակը թեժացնող գրառումներ են կատարել։ Հորդորում ենք զերծ մնալ հակաիրավական սադրիչ գործողություններից, հարգել այլոց իրավունքները, չտրվել սադրանքների, ենթարկվել հասարակական կարգի պահպանություն իրականացնող ոստիկանության ծառայողների օրինական պահանջներին։ Ներքին գործերի նախարարության ոստիկանությունն իրականացնելու է օրենքով իրեն վերապահված գործառույթները, պահպանելով հասարակական կարգը և ապահովելով բոլոր քաղաքացիների անվտանգությունը։ Հակաօրինական ցանկացած դրսևորում արժանանալու է համապատասխան քրեաիրավական գնահատականի։ Իսկ Արագածոտնի թեմը հայտարարել էր, որ այսօր ժամը 19-ին թեմի բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցում նախատեսված միասնական ժամերգությունը կտեղափոխվի և տեղի կունենա Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում ժամը 17-ին։ Միասին աղոթենք անազատության մեջ գտնվող մեր հոգևոր հայրերի, ազատազրկված ու գերի ընկած զավակների և մեր Սուրբ եկեղեցու անսասանության համար, ասված է հայտարարության մեջ։ Հիշեցնեմ, որ 10 եպիսկոպոսները, որոնք վերջերս հանդիպել էին Փաշինյանի հետ, այնուհետև հանդես եկել վեհափառ Հայրապետի հրաժարականի պահանջով, այսօր հավաք են հրավիրել։ Ասում են, թե Գարեգին II հանգստի գնալն անհետաձգելի անհրաժեշտություն է։ Այս հայտարարությունը հանրությունը միանշանակ չի ընդունել։ Հոգևորականները դատապարտում են եպիսկոպոսների հայտարարությունը։ Մայրաթոռն է քիչ առաջ հայտարարություն տարածել։ Զգաստության կոչ է ուղղում վտանգներով լի հավաքի նախաձեռնությունը ստանձնած սրբազան հայրերի։ Պետք է դրսևորել պատասխանատվություն, զերծ պահելու ժողովրդին աղետաբեր հուզումներից և գործել բացառապես եկեղեցու կանոնական ընթացակարգերով։ Հարկ չկա շահարկելու ժողովրդի նվիրական զգացումները և հայտնի կեղծորակարգով հակառակություններ սերմանել եկեղեցու բարեպաշտ զավակների մեջ, խաթարելով հայոց հոգևոր կենտրոնի խաղաղությունն ու աղոթական միջավայրը։ Հայոց կաթողիկոսի ընտրությունն ու հնարավոր հրաժարականը եկեղեցական բացառիկ իրավասության հարց է, ոչ թե քաղաքական փոխոցային պահանջների առարկա, հայտարարել է Genesis Armenia ուղեղային կենտրոն հիմնադրամի տնօրեն քաղաքագետ Աբրահամ Գասպարյանը։ Հիշեցնում է, որ ամենայն հայոց կաթողիկոսին ընտրում է ազգային եկեղեցական ժողովը, նրա պաշտոնավարման դադարեցումը կարող է տեղի ունենալ միայն նույն եկեղեցական կարգով սահմանված կանոնական ընթացակարգերով։ Որևէ փողոցային ակցիա, հանրահավաք կամ արտաքին ճնշում կանոնական իրավունք չունի ազդելու եկեղեցու բարձրագույն իշխանության վրա, շեշտել է քաղաքագետը։ Կոչ ենք անում մեր հայրենակիցներին չմասնակցել այս ազգադափ հավաքին, չտրվել սադրանքներին և քաղաքական հաշվեհարդարների տրամաբանությանը, թույլ չտալ, որ հայ առաքելական Սուրբ եկեղեցին վերածվի ներքաղաքական պայքարի գործիքի։ Հայ ժողովրդի միասնությունը, պետականությունն ու հոգևոր անվտանգությունը վեր են ցանկացած քաղաքական շահից։ Եկեղեցին չի կարող և չպետք է դառնա փողոցային ճնշումների կամ իշխանական կամայականությունների զոհ։ Խորհրդարանական ընդդիմությունը ևս իր աջակցությունն է հայտնել եկեղեցուն և վեհափառ Հայրապետին։ ՀՅԴ Հայաստանի Գերագույն մարմնի ներկայացուցիչ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավոր Իշխան Սաղաթելյանը հայտարարել է, որ այսօր լինելու են Մայրաթոռ Սուրբ Էջմիածնում։ Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում և խնդրում եմ ձեզ վաղը այցելել Էջմիածին, այցելել Մայրաթոռ, մասնակցել ժամերգությանը և ձեր ներկայությամբ, ձեր մասնակցությամբ, ձեր զորակցությունն ու աջակցությունը հայտնել հայոց Հայրապետին և հայ առաքելական Սուրբ եկեղեցուն։
Իսկ մեր ձևով շարժման համակարգող Նարեկ Կարապետյանը դիմել է Փաշինյանին, հորդորելով Բախում չհրահրել Էջմիածնում։ Մի արա այդ բանը։ Եպիսկոպոսներին Էջմիածին ուղարկելով, մի ուղարկիր այնտեղ քաղաքացիական հագուստով ոստիկանների, մի հրահրի սադրանքներ եւ հակառակություն է ժողովրդի մեջ։ Մի պարակտի մեր ժողովրդին, նվեր մի արա մեր թշնամիներին։ Արցախի 4-րդ նախագահ Սամվել Շահրամանյանին նորից հարցաքննության են կանչել զինվորական քննչական մարմնում քննվող քրեական վարույթի շրջանակում։ Փաստաբան Ռոման Երիցյանի խոսքով հարցաքննության օրը պատահական չի ընտրվել, քաղաքական կապվածություն կա։ Շահրամանյանին հարցաքննում են 44-օրյա պատերազմի քրեական վարույթով վկայի կարգավիճակով։ Ես պատահականություն չեմ համարում հենց այսօրով Արցախի հանրապետության նախագահին հարցաքննության հրավիրելը։ Ես պատահականություն չեմ համարում դեկտեմբերի 11-ին Արցախի հանրապետության ներկայացուցիչնում տեղի ունեցած այդ քաղաքական գործընթացը, այդ ռեպրեսիան, որ իրականացվել է Արցախի հանրապետության ներկայացուցիչների նկատմամբ։ Ես պատահականություն չեմ համարում նաև անմիջապես դատականիստից հետո կաթողիկոսի խոսքը կիսելու վերաբերյալ լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում նախագահի կատարված հայտարարությունից անմիջապես հետո նրա մեկ այլ քրեական վարույթով հարցաքննության կանչելը։ Ես այս ամեն ինչը պատահականություն, ուղղակի մեծ ցանկության պարագայում անգամ պատահականություն համարել չեմ կարող։ Գործող իշխանության անվտանգային նոր ճարտարապետություն կառուցելու հերթական քայլը նոր հետախուզական ստորաբաժանում ստեղծելն է։ Ազգային անվտանգության ծառայությունում կստեղծվի արտաքին հակահետախուզական ստորաբաժանում։ Ազգային ժողովը 64 կողմ 0 դեմ 7 ձեռնպահ ձայնով ընդունել է համապատասխան օրենքների փոփոխությունների փաթեթը, որը ազգային ժողով քննարկման էր ներկայացվել անհետաձգելի կարգով։ Այս ստորաբաժանումն իրականացնելու է նաև օտարերկրյա պետություններում Հայաստանի դիվանագիտական ծառայության մարմինների անվտանգության ապահովումը։ Մինչ պաշտոնական Երևանը պարբերաբար հղում է տալիս Վաշինգտոնում նախաստորագրված փաստաթղթերին, Հայաստանում Միացյալ Նահանգների նախկին դեսպան Ջոն Էվանսը զգուշացնում է. երբ դիվանագիտությունը ձախողում է, պատերազմ է սկսվում։ Հանդիպումը Միացյալ Նահանգների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ներկայացում էր։ Հայաստանը փշրեցին բուլդոզերով վրայով անցնելով, իսկ փառաբանված համաձայնագիրը դեռևս ստորագրված չէ։ Հայ գերիները դեռևս զբաղվում են Բաքվում, իսկ Արցախից տեղահանվածները գործնականում լքված են, գրել է նախկին դեսպանը։ Իսկ այս ամենի ֆոնին Բաքվից գալիս են հստակ ազդակներ, որոնք ամենևին խաղաղության մասին չեն։ Դեկտեմբերի 1-ից 15-ն ընկած ժամանակահատվածում միայն Ադրբեջանի պետական լրատվական Ազերթաջ գործակալությունը հրապարակել է 24 նյութ, որոնցում Հայաստանի Հանրապետության տարածքը կոչվում է Արևմտյան Ադրբեջան, զավթողական անվամբ, գրել է ադրբեջանակետ Տաթևիկ Հայրապետյանը։ Ու շեշտել, այդ ծրագիրը Ադրբեջանի պետական քաղաքականության մաս է։ Դրա շրջանակում կազմակերպում են գիտաժողովներ, ուսումնական ծրագրեր, երիտասարդական ճամբարներ եւ ցուցահանդեսներ։ Արևմտյան Ադրբեջան վերադարձը ներկայացվում է որպես հիմնական ազգային նպատակ։ Սրա մասին ուղիղ տեքստով խոսում են պատգամավորներ եւ այլ պաշտոնյաներ, ասել է ադրբեջանակետը։ Միջազգային լրահոսից Վլադիմիր Զելենսկին հայտարարել է Մոսկվայից նոր ազդանշաններ են ստացել, որ Ռուսաստանի Դաշնությունը 2026 թվականը պատրաստվում է դարձնել պատերազմի տարի։ Այս ազդանշանները միայն մեզ համար չեն, մեր գործընկերները պետք է տեսնեն դրանք եւ արձագանքեն, այդ թվում Միացյալ Նահանգներում, որտեղ ոմանք դեռևս պնդում են, որ Ռուսաստանը ցանկանում է դադարեցնել պատերազմը, ասել է Զելենսկին։ Իսկ Թրամփը ժողովրդին ուղղված իր ուղերձում չի հիշատակել Ուկրաինայում հակամարտության կարգավորման հարցը կամ Վենեսուելայի շուրջ լարվածությունը։ Ըստ Իտալիայի վարչապետ Ջորջա Մելոնիի բերլինյան բանակցությունները, որտեղ քննարկել են Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու հարցը, հաջողված էին։ Էական առաջընթաց է գրանցվել Ուկրաինայի համար անվտանգության հավելյալ երաշխիքներ ունենալու հարցում, ասել է նա։ Ջորջա Մելոնին նշել է, որ Եվրոպայի խորհուրդը պետք է շարունակի ֆինանսավորել Կիևին, բայց նաև ընդգծել է, որ Հռոմը չի պատրաստվում զինվորներ ուղարկել Ուկրաինա։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ YouTube-ում, Facebook-ում, Telegram-ում, WhatsApp-ում, Instagram-ում ու TikTok-ում, կամ այցելեք մեր պաշտոնական կայք www.abcmedia.am։ Ես Գառնիկ Թաֆյանն եմ, շնորհակալություն ուշադրության համար, ABC լուրերը կրկին եթերում կլինի ժամը 15-ին, տաղավարում կաշխատի իմ գործընկեր Սվետլանա Պետրոսյանը։ Մաղթում եմ աշխատանքային օրվա արդյունավետ շարունակություն։